Գիտեք, ես ձեզ ասեմ, հիմա օրինակ Բանաձև կա, չէ՞, ազգային արժեքների համար մարդ ծեծել։ Սա ասում են ուժեր, ովքեր արժեք, ազգային արժեքների համար 25-30 տարի երկիրը թալանել են։ Թալանելիս ազգային արժեքների մասին ոչ մի խոսք։ Այդ որ ասում էին, աչքով էին տալիս, բազինված ուժերը, բանակը, իրանք թալանել են քաղաքացուն, իրանք թալանել են բանակը, իրանք թալանել են իրավապահ համակարգը, իրանք թալանել են պետական բյուջեն, իրանք թալանել են ամեն ինչ։ Խոսքում ասում եմ վարչապետ աշնակցության։ Խոսքը իշխանության մեջ եղած այն ուժի մասին է, ով ասում է, որ հանուն ազգային արժեքների ես բռնություն եմ ենթարկել։ Հիմա ուրիշ հարց, եթե այդպես է, երեք վակցիայից հետո պետք է իրավապահ մարմինները պարզեն այդ ակցիան, ինչ որ երկու հոգի որոշել են մարդ ծեծել են, թե եղել է հանձնարարական եւ դա կազմակերպված ակցիա։ Եթե կազմակերպված ակցիա է, դրա իրավական գնահատականը պետք է փոխվի։ Պարոն վարչապետ, փոխվի։ Եվ բոլոր այն մարդիկ, ովքեր, տեսեք, բռնություն են քարոզում, նրանք հատ-հատ բերվելու են պատասխանատվություն։ Հիմա ես չեմ ուզում վերադառնամ այն բառապաշարին, ասֆալտներին փռել, պատերով տալ, բայց ասում եմ, որևէ մեկը էլ եմ ասում, մեր բարեկարգությունը թող հանկարծ չշփոթի թուլության հետ։